300 000 դրամ հատու գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Baxter-ի կողմից։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Մապի Ալիկ անունով հայտնի Ալեքսան Պետրոսյանին կնոջն ու որդուն Մակար Պետրոսյանին հրավիրել են Ապորինի ծագում ունեցող Գույքի բռնագանձման գործերով վարչություն նրանց պատկանող Գույքի առնչությամբ իրականացվող ուսումնասիրության նյութերին ծանոթանալու նպատակով։ Նախկին պատգամավորի որդին Մակար Պետրոսյանը Արմավիրի մարզում գործող պահածոների ՄԱՊ գործարանի տնօրենն է, գործարանի սեփականատերը հայրն է Ալեքսան Պետրոսյանը։ Օգոստոսի 24-ին ժամը 1:20-ին Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնից ոստիկանության Շենգավիթի բաժնին ստացվել է հաղորդում, որ կրծքավանդակի կտրած ծակած վերք ախտորոշման բուժօգնության է բերվել 2004 թվականի ծնված Նարեկ Գուրյանը, որը գիտակցության չգալով մահացել է։ Պարզվել է, որ երիտասարդը մահացու վնասվածքը ստացել է նույն օրը կեսգիշերից րոպեներ անց Հովանիսյան փողոցին հարակից զբոսայգում, սակայն սուր կտրող ծակող առարկայով հարվածողի անձ նրանք պարզել չհաջողվեց։ Զբոսայգում վիճաբանություն է առաջացել Նարեկ Գուրյանի և 17-ամյա պատանու միջև, որի ընթացքում էլ իր մոտ եղած սուր կտրող ծակող առարկայով պատանին հարվածել է։ Օգոստոսի 25-ին կասկածյալ պատանին ինքնակամ եկել է ոստիկանության Շենգավիթի բաժին և ներկայացվել քնչական բաժին։ Օգոստոսի 24-ին Երևանում կանխվել է մի խումբ երիտասարդների վիճաբանությունը, որը հնարավոր է ողբերգական ավարտ ունենալ։ Ժամը 19:25-ի սահմաններում օպերատիվ տեղեկություն է ստացվել, որ Աշակունյաց պողոտայի երկրորդ հասցեի մոտ կրակոցներ են հնչել։ Բերման ենթարկված 3 անձանցից մեկի մոտ ատրճանակ է հայտնաբերվել։ Օգոստոսի 26-ին ժամը 21:05-ի սահմաններում Պարեկներն Արցախի պողոտայում ժողովրդին հայտնի վստրեչի կամուրջ չհասած ծառայություն կատարելիս են լինում, երբ նկատում են, որ մի տղամարդ կոպիտ կերպով խախտում է հասարակական կարգը, անհարգալից վերաբերմունք է ցուցաբերում քաղաքացիների և այնտեղ ժամանած Երևանի 103 շտապօգնության բժիշկների նկատմամբ, խուլիգանին վնասազերծում և տեղափոխում են ոստիկանություն։ Օգոստոսի 18-ին Տավուշի մարզի ոստիկաններ Նիջևան քաղաքի երիտասարդական փողոցից թմրանյութ պահելու և իրացնելու կասկածանքով ձերբակալում և ոստիկանության Իջևանի բաժին են տեղափոխում Տավուշի մարզի 2 բնակչի, որոնցից մեկի անձնական խուզարկությամբ հայտնաբերվում է պոլիէթիլենային տոպրակ 9 փաթեթներով, մեկ այլ կասկածյալը նետում է իր մոտ եղած թմրանյութը։ Ոստիկանները պարզում են, որ խմբի պարագլուխը Երևանի 65-ամյա բնակիչ է, նրա տանից էլ մեծ քանակությամբ թմրանյութ են արգրավում։ Օգոստոսի 23-ին Արագազոտնի մարզում Պարեկները կանխել են դեպքի վայրում վրեժխնդրությունը։ Ջամշլու գյուղում Լոռու մարզի բնակիչ 41-ամյա հարությունն իր վարած կամազով վրաերթի էր ենթարկել նույն գյուղի 9-ամյա բնակչին, որը մահացել էր։ Երեխայի հայրը, մայրը և մորակույրը կամազի վարորդին գցել են գետնին և ծեծի ենթարկել։ Պարեկները կարողացել են նրանցից ազատել վարորդին և տեղափոխել Պարեկային ծառայության ծառայողական ավտոմեքենա, սակայն երեխայի հարազատներն այս անգամ հարձակվել են ավտոմեքենայի վրա, ձեռքերով և ոտքերով հարվածել ավտոմեքենային, փորձելով վարորդին դուրս հանել այնտեղից։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քնչական կոմիտեն քրեական վարույթ է հարուցել Նորուղի բնակավայրի ջրատար ավտոմեքենան ընկնելու հետևանքով 3 անչափահասների մահվան դեպքի արդի։ 3 ժամը 14:08-ին ահազանգ է ստացվել, որ մարզի Նորուղի բնակավայրի ջրատար ավտոմեքենա է ընկել։ Նորկյանք բնակավայրի 15-ամյա բնակիչը վարելով Mercedes-Benz մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց և ընկել ջրատարը։ Դրա հետևանքով պատանին, ինչպես նաև նրա 15 և 13-ամյա ուղևորները, երկուսն էլ նույն բնակավայրից մահացել են։ 3 ժամը 5:50-ի սահմաններում դեռևս անհայտ հանգամանքներում Բելաջո ռեստորանային համալիրի հարևանությամբ թունելի մեջ բախվել են Երևանի բնակիչ 31-ամյա Քրիստինեի վարած Հյունդայի մակնիշի և Արմավիրի մարզի բնակչի Lexus մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով Հյունդայի կին վարորդը տեղափոխվել է Հերացու անվան համար 1 համալսարանական հիվանդանոց, վարորդները ենթարկվել են սթափության փորձաքննության։ Հյունդայի վարորդը եղել է ոչ սթափ։ Օգոստոսի 22-ին ժամը 11:46-ին ոստիկանության Գեղարքունիքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոնից Վարդենիսի բաժին ստացվել է հաղորդում, շատ ջրեք գյուղի նորակառույց դպրոցի բանվորը հայտնել էր, որ գիշերը կոտրել են պահեստի դռան կողպեքն ու գողացել շինարարական գործիքներ։ Պարզվել է, որ գողացել են ջրի պոմպ և 4 պարկ ցեմենտ։ Օգոստոսի 25-ին ձերբակալվել և բաժին է տեղափոխվել 59-ամյա մի տղամարդ, նախոստովանել է, որ դպրոցից գողությունը կատարել է ինքը։ Կողոնը հայտնաբերվել է։
Օգոստոսի 25-ին ժամը 11:40-ի սահմաններում Դիլիջանում ծառայություն իրականացնելիս Տավուշի պարեկները կանգնեցրել են Mitsubishi Pajero Magnish-ի մի մեքենա։ Արջևի կողային ապակիների լուսաթափանցելիության սահմանված չափի խախտման համար կազմվել է վարչական իրավախախտման արձանագրություն։ Այնուհետև ժամը 12:20-ից Mitsubishi Pajero-ի վարորդը Դիլիջանի Օղակաձև Խաչմերուկի մոտ 5 րոպե մեքենան վարել է հանդիպակաց երթևեկելի գոտիով, անկանոն կերպով մի քանի պտույտ կատարել կողասահքով, խախտել հասարակական կարգը, մարդկանց անդորը խախտել, բնականոն երթևեկությունը խաթարվել։ Մեքենան կրկին կանգնեցվել է, վարորդը ձերբակալվել, իսկ մեքենան տեղափոխվել է ոստիկանության Դիլիջանի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ 3 ժամը 20:50-ի սահմաններում Opel Magnish-ի ավտոմեքենան Սևան Մարտունի Գետապ ավտոճանապարհի Վաղաշեն գյուղի վարչական տարածքում մխրճվել է ոչխարի հոտի մեջ, մոտ 20 գլուխ ոչխար տեղում սատկել է, 5-ն էլ վնասվածքներ ստացել։ Պարեկային ծառայությունը պարզում է վարորդի և գառների սեփականատիրոջ ինքնությունը։ Հանցագործության նման դեպքեր նախկինում էլի էին արձանագրվել։ Մարաշի ոստիկանները դրանք բացահայտել էին ինչպես եւ այս մեկը։ 2023 թվականի օգոստոսի 17-ին առավոտյան ժամը 08:30-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունք հաղորդում է ստացվել այն մասին, որ իրենց է զանգարել մի քաղաքացի և հայտնել, որ կենտրոն վարչական շրջանում կայանված իրեն պատկանող Lexus Magnish-ի մեքենայից գողացել են զույգ կողային հայլիները։ Ձեռնարկված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների, ինչպես նաև ստացված օպերատիվ տեղեկությունների արդյունքում պարզվել է, որ նշված գողությունը կատարել է 28 և 36-ամյա երկու իջևանցիներ։ Կասկածյալներին հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկվեցին անհրաժեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, կատարված աշխատանքն արդյունք տվեց նույն օրը։ Տեղեկություն ստացվեց, որ կասկածյալները Երևան-Երաս խաղտոճանապարհին գտնվող ռեստորանային համալիրներից մեկի բակում են 28-ամյա երիտասարդի Նիսանով։ Օգոստոսի 17-ին ժամը 9:50-ին նշված վայրում տղամարդիկ հայտնաբերվեցին, սակայն 28-ամյա երիտասարդը որոշեց չենթարկվել ոստիկանների օրինական պահանջին, նստեց մեքենան, փակեց դռները, մեքենայով հարվածեց ոստիկանության Մարաշի բաժանմունքի ծառայողներին կողմից վարած Toyota-ին, այնուհետև ոստիկանների կյանքի և առողջության համար վտանգավոր եղանակով ավտոմեքենան վարեց նրանց ուղությամբ և դիմեց փախուստի։ Մյուս կասկածյալ 36-ամյա տղամարդը ձերբակալվեց և տեղափոխվեց բաժին։ Իրավապահները ուսումնասիրեցին տեղեկությունները և օպերատիվ աշխատանքի շնորհիվ գողոնը հայտնաբերվեց Նուբարաշեն Մասիս խճճուղու 4-րդ կիլոմետրին գտնվող շինության հարակից տարածքում։ Նշված գողոնից բացի հայտնաբերվեցին նաև Lexus-ի 7 զույգ կողային հայլիներ։ Պարզվեց նաև, որ նշված խումբը հայլիների գողություններ է կատարել նաև մայրաքաղաքի վարչական այլ տարածքներում, որոնց բացահայտման ուղղությամբ իրավապահները ձեռնարկում են միջոցառումներ։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում ձեռնարկում են միջոցառումներ 28-ամյա կասկածյալին հայտնաբերելու ուղղությամբ, հանգամանքները պարզվում են։ Օգոստոսի 24-ին ժամը 12:30-ին ոստիկանության Լոռու մարզային վարչություն հաղորդում ստացվեց Ալավերդի բժշկական կենտրոնից։ 103 զանգած անհայտ քաղաքացին հայտնել էր, որ Ալավերդի քաղաքի Սանահին Սարահարթի ճոպանողու վերին կանգառի մոտ դանակահարված տղամարդ կա։ Քիչ անց կրծքավանդակի կտրած ցակած թափանցող վերքեր ախտորոշմամբ 47-ամյա տղամարդը տեղափոխվել է հիվանդանոց։ Դեպքի վայր և հիվանդանոց են մեկնել ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողներ, սակայն ըստ բժիշկների տղամարդնի վիճակի չէր հաղորդում տալու, վիճակը ծանր էր։ Նախաձեռնվեց քրեական վարույթ և ձեռնարկած միջոցառումների արդյունքում հաջողվեց պարզել կատարվածը։ Առավոտյան ժամը 9-ի սահմաններում 62-ամյա մի տղամարդ իր այգում երկու ծանոթի հետ գերուխում էր արել բավական երկար։ Անձնական հարցերի շուրջ վեճը ծագել և հանգուցալուծման է հասել կեսօրին մոտ։ Այգու տերը դանակի երկու հարված է հասցրել 47-ամյա տղամարդու կրծքավանդակին, փորձելով սպանել նրան և դիմել փախուստի։ Դանակը հայտնաբերվել է դեպքի վայրում։ Մինչ իրավապահները ձեռնարկում էին միջոցառումներ, կասկածյալին հայտնաբերելու ուղղությամբ ժամը 15:43-ին հիվանդանոցից ստացվեց հաղորդում, որ Վասիլ Քիքանյանը մահացել է։ Ի վերջո Լոռու մարզային վարչության և Պարեկային ծառայության Լոռու մարզի գումարտակի ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում դանակահարողը հայտնաբերվեց, ձերբակալվեց և ներկայացվեց ոստիկանության Թումանյանի բաժին։ Ժամը 21:25-ին նա տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր։ Վեճի պատճառն ու դեպքի հանգամանքները պարզվում են։ Մալաթիայի քրեական հետախույզները իրացնելով օպերատիվ հետախուզական միջոցառումները օգոստոսի 23-ին ժամը 12:30-ին ԱՊՕ-ի զենգզինամթերք պահելու և կրելու կասկածանքով Անդրանիկի և Օհանովի փողոցների Խաչմերուկում ձերբակալել և Toyota Magnish-ի մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել 3 հոգու։ Անձնական խուզարկությամբ 33-ամյա մի տղամարդու մոտ հայտնաբերվել է Մակարով տիպի ատրճանակ լիցքավորված 5 փամփուշտով, իսկ 36-ամյա տղամարդու մոտ ծալովի դանակ։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։
Ոստիկանության արմավիրի մարզային վարչության քրեական հետախույզները ստացած օպերատիվ տեղեկություններն իրացրին օգոստոսի 23-ին, ժամը 11:30-ին, ոստիկանության Բաղրամյանի բաժնի գործընկերների հետ գողություն կատարելու կասկածանքով նրանք ձերբակալեցին և բաժին տեղափոխեցին երկու տղամարդու՝ Նոր Արմավիր և Ամասիա Գյուղի բնակիչ, համապատասխանաբար 31 և 29 տարեկան։ Բացատրական աշխատանքի ու ձեռնարկված միջոցառումների շնորհիվ հիմնավորվեց, որ օգոստոսի 18-ի լույս 19-ի գիշերը Ուշակերտ գյուղի սկզբնամասում գտնվող այգու տարածքից նրանք գողացել են մեղվի 4 փետակ, որոնցից երկուսը նույն օրը մեկ այլ ամասիացու գազել մակնիշի մեքենայով տեղափոխել են Ամասիա և առանց հայտնելու, որ փետակները գողացված են, 50,000 դրամով վաճառել են 29-ամյա երիտասարդի, մեղվաբուծությամբ զբաղվող հորը։ Մեղվաբույծ հայտնել են, հաջորդ օրը դրանք արտաքնապես ձևափոխել է և մինչև օրս թողել է իր տան բակում գտնվող մյուս փետակների հետ։ Պարզվել է նաև, որ մյուս երկու փետակները նույն մեքենայով տեղափոխել են Նոր Արմավիր և թաքցրել տնամերձ հողամասերից մեկում։ 31 և 29 տարեկան տղամարդիկ ձերբակալվել և տեղափոխվել են Արմավիրի մարզային քնչական վարչություն։ Հետագա միջոցառումների շնորհիվ բոլոր փետակները հայտնաբերվել են և որպես իրեղեն ապացույցի պահ են հանձնվել օրինական տիրոջը։ Պարեկային ծառայությունը շարունակում է ապօրինի զենք զինամթերք հայտնաբերել։ Օգոստոսի 22-ին 00:05-ի սահմաններում Ներքին գործերի նախարարության ոստիկանության Պարեկային ծառայության Երևանի գնդի 2-րդ գումարտակի 2-րդ վաշտի ծառայողները ահազանգի հետքերով մեկնել են Տիտոգրադյան փողոց։ Շենքերից մեկի հետնամասում նկատել են 3 երիտասարդի, որոնցից մեկը ոստիկաններին տեսնելով փորձել է նետել պայուսակն ու աննկատ հեռանալ։ Պարեկները վիճաբանության և ապօրինի զենք զինամթերք պահելու կասկածանքով ձերբակալել և ոստիկանության Էրեբունու բաժին են տեղափոխել երիտասարդներին։ Նրանցից մեկի պայուսակում հայտնաբերվել է թմբուկավոր ատրճանակ լիցքավորված 4 փամփուշտով։ Նույն օրը 00:45-ին Պարեկային ծառայության գնդի 2-րդ գումարտակի 3-րդ վաշտի ծառայողները Աճառյան 2-րդ նրբանցքում հայտնաբերել ռազմամթերքի ապօրինի շրջանառության կասկածանքով ձերբակալել և ոստիկանության ավանի բաժանմունք են տեղափոխել 31-ամյա և 34-ամյա երկու երիտասարդի։ 31-ամյա երիտասարդի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է մակարով տիպի ատրճանակ լիցքավորված 9 մմ տրամաչափի 6 փամփուշտով և կրփազենք։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են քնչական բաժին։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 125 դեպք։ Անցած 3 օրում արձանագրվել է 44 պատահար, 7 մարդ զոհվել է, 59-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։